Այս ամիս կանադական Մոնրեալ քաղաքում տոնվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ առաջնորդանիստ մայրտաճարի Օծման Հոբելյանական 50-րդ տարեդարձը։ Տոնակատարության օրը պատարագ է մատուցել կանադահայոց թեմի առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը, եկեղեցու հոգևոր հովիվ Դավիթ Քահանա Մարկարյանի առընթերակայությամբ։ Մոնրեալում հայ համայնքը ձևավորվել է 20-րդ դարակեսին։ Այդ ժամանակ քաղաքում բնակվում էր մոտ 900 հայ։ 2000-ականներին նրանց թիվը հասավ մի քանի տասնյակ հազարի։ Համայնքի ազգային կյանքը կազմակերպում են բազմաթիվ միություններ ու կազմակերպություններ և եկեղեցիները։ Հայ առաքելական երկու եկեղեցի կա։ Կանադայի խոշոր քաղաքներում գործող շատ եկեղեցիներ կան, բայց Մոնրեալի ուտրմոնում գործող Սուրբ Գրիգոր Լուսավորիչը թեմի գլխավոր նստավայրն է։ Տաճարի շենքը հայկական համայնքն է ձեռք բերել քաղաքապետարանից 1970-ին։ Նախկինում կաթոլիկ եկեղեցի է եղել, այդ պատճառով արտաքին տեսքը տարբերվում է հայկական ավանդական եկեղեցական շինություններից։ Եկեղեցու Օծման 50-րդ Հոբելյանի կապակցությամբ Աբգար Սրբազյանը բարերար Զվարթ Թակվորյանին է հանձնել Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական սրբատար կոնդակն ու Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշանը։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։